Ողջույն բոլորին եւ բարի գալուստ իմ YouTube-յան Ալիք։ Շարունակում ենք ճանապարհորդել եւ բացահայտել աշխարհը միասին։ Այս պահին գտնում եմ Վիլնյուսում եւ պատրաստվում եմ ձեզ ցույց տալ այն հյուրատունը, որտեղ որ մենք գիշերել ենք 2 գիշեր։ Գնացինք։ Հյուրատունը գտնվում է կենտրոնում, հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչքան ապահով է ու ինչպես ենք ներս մտնում մենք։ Այս հիմնական մուտքն է։ Ուրեմն տեսեք, դա ռաս առաջինն էր սա, այսինքն դրսի դարպասի դուրն էր։ Հիմա մտնում ենք ներս, փոքր կենտրոնում է, հին թաղի մոտ է մեր հյուրատունը, բավականին լավն է տեղը, իհարկե փողոցի վրա է, բայց կոնկրետ մեր տունը հենց հակառակ կողմում է, որտեղ որ աղմուկ չկա, մեքենաների շարժ չկա ու բավականին լուսավոր ու արևկող տունն է։ Այս ընդհանուր շենքի բակն է, իհարկե այստեղ բակը տեսեք, ասֆալտապատ չի, մի տարբերություն հայկական բակերի, բայց դե չենք տխրում դրանից։ Այս արդեն մուտքի դուրն է, հավաքում ենք կոդը, ներս բարձրանում ենք։ Ես չգիտեմ, այս շենքը նորակառուց չի հաստատ, ինձ թվում է սովետական է, հետո տեսեք աստիճանավանդակները, նայեք փայտից է ու բավականին այնպես դժվար է լինում բարձրանալ այստեղ, բայց այնուամենայնիվ դա մեզ չի խանգարում, մենք եկել ենք այստեղ, 2 գիշեր մնացել ենք, շատ գոհ ենք։ Ուղակ եսօր կիրակի է ու առավոտ ժամը 9, ես չեմ ուզում շատ բարձր խոսեմ, որպեսի հարևաններին չանհանգստացնեմ, հույս ունեմ ոչ մի խնդիր չի լինի, մի հարգել կաղնը, տեսեք աստիճաններ ինչ ձև է ու բավականին դժվար է բարձրանալ, անկեղծ ասած։ Այս արդեն մեր հարկն է, մեր հարևանը տեսեք ինչ հյուրասեր է, այստեղ մրգեր է դրել, ոյ, ինչքան փորձում եմ անձայն լինեմ, այդքան ավելի շատ ազայն է։ Այս մեր դուրն է և գնում ենք ներսը ցույց տամ ձեզ, այստեղ բավականին տաք է, ջառուցվում է, հոկտեմբերի 9-ն է, այստեղ տաքու ջառուցվում է, եկեք ես նախ և առաջ պատմեմ, թե ինչքան ենք վճարել ես տան համար, հետո նոր անցնենք ընդհանուր ցուցադրմանը։ մնացել ենք այստեղ 2 գիշեր 3 հոգով, ինքը բավականին մեծ է, բոլոր հարմարությունները կա, վճարել ենք 100 եվրո մոտավորապես այդ 2 գիշերվա համար ու կներեք մի փոքր վատառողջ եմ, ու պլյուս 6 եվրո, այսքան ամեն գիշերը 1 եվրո մի հոգու համար, Գառասկոյն ալոկ քաղաքային հարկ գոյություն ունի, այսքան 106 եվրո է մեր վրա նստել այսպես ասած այս տունը ու 2 գիշերը։ Իսկ հիմա եկեք արդեն սկսեմ ձեզ ցույց տալ տունը։ Այս շքամուտքն է, այս ես եմ, ուրեմն այստեղ բաղնիքն է, նու բաղնիքը շատ փոքր է, այդ խնդիր է իրոք, այստեղ կանում լողանում ես, լվացում ես, լվացքի մեքենա, այստեղ զուգարանն է, տարօրինակ զուգարան է, դե զուգարանակում կներեք կլոր այստեղ, ձվաձև չի, ուղի կներեք, այստեղ խոհանոց կա, սառնարան, միկրոալիքային վառարան, գազօջախ, ամեն ինչ կա, թեյնիկ, սենս գազ կա, անգամ սպասք, ամեն ինչ կա, միքսերից բռնած ամեն ինչ կա այստեղ, իրականում այդ հրաշալի է, այստեղից տեսեք ինչ գեղեցիկ տեսարան է բացում դեպի հին քաղաք, հիմա ուղղակի արևը այս կողմի վրա, չգիտեմ որքանով է երևում, իդեպ դրսի ջերմաստիճան եկեք նայենք, 11.5 աստիճան է դուրսը, ցուրտ է։ Այս մեր խոհանոց բաղնիկ զուգարանը, այստեղ կա սենց սենյակ, որտեղ կարելի է նստել, հյուրասենյակ կարելի ասել, սա տեսեք
Կա Wi-Fi, շատ լավ կապ ունեն այստեղ, շատ արագ կապ ունեն։ Այստեղ կա Wi-Fi, սենց տարբեր դիվաններ, որ կարելի է նստել հանգստանալ, գեղեցիկ ջահ։ Ու երկու ննջասենյակ կա, այս առաջին ննջասենյակը, ես այս ննջասենյակի դիզայնը արել է Օնիկ Սանջյանը, ինչպես տեսնում եք, ուղղակի ես չկարողացա բերել իր նախնական տեսքի, 1000 անգամ կներեք, այստեղ ես եմ քնել։ Այս մի ննջասենյակը, այստեղ պատուհան չկա, այս ես սիրում եմ, որ պատուհան չի լինում ննջասենյակում, ասես փակում ես ու վակում քնում ես։ Իսկ սա երկրորդ ննջասենյակն է, որտեղ ընկերներս են քնել, սպասեք տեսնեմ ինչ վիճակում է, ո՞ չէ, ապրեն։ Այստեղ ավելի նորմալ վիճակում է, այստեղ տեսեք արդեն պատուհան կա, այլ գեղեցիկ տեսարան է բացվում դեպի հին քաղաքը։ Այստեղից էլ դռներ կան, բայց փակ են այս դռները, ենթադրաբար կողքի դռներ են գնում, դրանք են երևի վարձով տալիս, այլ տեսեք ինչ գեղեցիկ հայելիք է այստեղ։ Եվ այս հրաշալի տան համար մենք վճարել ենք ընդամենը 100 եվրո, պլյուս 6 եվրո քաղաքային հարկը, 106 եվրո 3 հոգով, մոտավորապես 35 եվրո մարդա, երկու գիշերվա համար, այդ մեր գումարը մոտավորապես 20,000 դրամ է գալիս, չէ, մի քիչ շատ երևի։ Դե ինչ, այսքանը, հույս ունեմ հավանեցիք, ես կփորձեմ այս տան հղումը տեղադրեմ հենց YouTube-ից վիդեոյի ներքևի հատվածում, եթե օրերից մի օր որոշեք գաք Լիտվա Վիլնյուս, խնդրեմ հրաշալի տուն ձեզ համար, կամ եթե լինքն էլ տեղադրած չլինեմ, ինձ գրեք Facebook-ում, Instagram-ում, ես ձեզ կուղարկեմ լինքը։ Այսքանը, չմոռանաք բաժանորդագրվեք, հույս ունեմ հավանեցիք, ստեղից ուղևորվում ենք դեպի Լեհաստան, այնտեղից դեռ չգիտեմ, շատ հետաքրքիր բլոգներ են սպասում, ինձ որ բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի նշանը, որպեսի բաշ թողնեք նոր վիդյոներս ու հետևեք ինձ Facebook-ում և Instagram-ում, on travel blog։